Sie heute gesehen müssen. Jonas! Kiss it on, Jonas! Komm oben! Okay, na, hier mal vor Füller. Jeder, was mit Jonas! Jonas! Okay? Weiß sehr gut, was ich jetzt sagen kann. Genau, sie. Mehr, jeder gut. Jeder, schon! Jesus es amigo. Me llevo derecho. Charles, que se rompe. Caro tu me chicas, que este es tu me pion que se rompe en el sur. We'll be right back.
Kardeş Hakon Ordakyan Udarni. Gitarı Vega Kavo Sarafyan. Ve bir başka kayıtta var solo keyboard Edgar Harapetyan Edzi. Սերիժը ուզում եմ շնորհակալություն հայտնել Սերոպին և Մանուկին, որ այս գեղեցիկ համերգը կազմակերպել են, այս առիթը ստեղծել են, ժամանակ են ծախսել, որ մենք այսքան հեռուկան և ձեզ համար այսօր եկել։ Խնդրում եմ իրան սահմանենք։ Նրանց սահմանենք իր լավագույն համար դարձել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ամենավերևի նստած մարդուց, մինչև այստեղի նստած մարդուց։ Շնորհակալություն եմ ուզում այնտեղ, որ այսօր ինձ հետ էիք, մեզ հետ էիք։ Ուզում եմ շնորհակալություն այնտեղ Աստծուն, որ Աստված կամեցել է, որ ես ծնվեմ, այն էլ հայ ծնվեմ, ինձ տվել է մի փոքր։ Աղան, ձեզ ուրախացնելու, շնորհակալ եմ։ Այսօր մեր համերգը վերջանում է, դուրում ենք լավ առավոտյան, իմ ընկերներս կեսը գնում ենք Երևան, ես մեկ կեսս գնում ենք Լոս Անջելոս, բայց շատ եմ կարոտել, կնոջսել եմ արդեն կարոտել, մի հատ էլ անակնկալ, եթե չգիտեիք, ասեմ եմ, ես սիրում եմ իմ անձնական բաները կիսում եմ ձեր հետ, որովհետև ոնց որ դուք իմը լինեք, եւ մենք նորից բալիկ ենք սպասում, աղջիկ կլինեն ընդեր, Աստվածով բոլոր բալիկներին Աստվածով պահապան լինի։ Եվ այդ փոքրիկ բալիկներից էլ շնորհակալ, որ այստեղ են, բարում են, ուրախանում են։ Ես ձեզ բոլորից շատ սիրում եմ։ Ես ձեր արմենչիկն եմ և ձեր արմենչիկն եմ մնալու եմ մինչև 150 տարեկան։ Շնորհակալություն, որ այսօր ինձ հետ եք։ Շնորհակալություն Աստված բոլորի հետ։ Իսկ հիմա երգում ենք, գնացինք։ Այսօր, այսօր Voranachin alkan serkes aydın Aysor Hollandum Hollandzerum Hayri Donne Chuan Chiang.